Խորհրդարանում շարունակվել են նաև 2014 թվականի պետական բյուջեի քննարկումները։ Ներկա եղել վարչապետ Տիգրան Սարգսյանը, սակայն խոսել է ֆինանսների նախարար Դավիթ Սարգսյանը։ Ինչպես եւ սպասվում էր, նախագծին դեմ են արտահայտվել եւ խորհրդարանական ընդդիմությունը եւ Բարգավաճ Հայաստանը։ Դաշնակցության խմբակցության անդամ Արծվիկ Մինասյանը դժգոհել է, որ падգամավորների առաջարկությունները կառավարությունը չի ընդունում, փոխարենը միշտ տալիս են ստանդարտ պատասխաններ։ Խորհրդարանում քննարկվել է նաև կուտակային կենսաթոշակների վերաբերյալ օրենքի փոփոխությունը։ Դաշնակցության խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը տեղեկացրել է, որ ոչ իշխանական խմբակցությունները պատրաստվում են դիմել սահմանադրական դատարան։ Մենք ակնկալում ենք, որ քաղաքական մեծամասնությունը իշխանությունը կտեսնի այս խնդիրների ամբողջ թնջուկը եւ փոփոխություններ կենթարկի համակարգը, ասել է падգամավորը, ինչից դժգոհ է մնացել հարցը ներկայացնող կենտրոնական բանկի նախագահի տեղակալ Ներսես Սերիցյանը։ Նա հարցին չառնչվող հիմնավորումները բերել դաշնակցությանը հատվածներ հիշեցնելով իրենց ծրագրային դրույթներից, ինչին պատասխանել է դաշնակցության խմբակցության քարտուղարը։ Դրա կառավարման մեթոդները տարբեր են, այդ ձեր նույն տրամաբանությամբ ամբողջ բիզնեսը, որը բնական է դաշնակցությանը հարիր է, պետք է ազգայնացնել, որովհետև մենակ դուք կարող եք լավ կառավարել բիզնեսը։ Այդ տեսակետից պետք է ամեն ինչ ազգայնացնել ձեր տրամաբանությամբ։ Եվ այս մասով նաև ուզում եմ մեկ այլ հարցադրում էլ հնչեցնել։ Ես կարծում եմ, որից է մեկ իրավունք ունի հասկացի տակ դնել մեր բիզնեսի ազնվությունը։ Պետականությունը, պետությունը, պետության ղեկավարությունը նաև կոնկրետ մարտիկ են, ովքեր զբաղեցնում են պետության մեջ համապատասխան բարձր պաշտոններ։ Եվ կենտրոնական բանկի նախագահի տեղակալը այսօր մարդ, որը նախարար է աշխատել, երբ այդ մարդը չի տիրապետում Հայաստանում գործող հիմնական քաղաքական կուսակցությունների գաղափարախոսությանը, տնտեսական քաղաքականությանը, սա ինքնին պետության հեղինակության իջեցում է, սա ինքնին պետականության գիտակցության բացակայությունը։ Ես կարծում եմ, որ նման դատողություններից առաջ մարդիկ գոնե պետք տարական գիտելիքներ, տեղեկատվություն և ինֆորմացիա ունենան Հայաստանում գործող հիմնական քաղաքական ուժերի տեսակետների մասին, ցավոք, որոն Երիցյանը այդ բազային չի տիրապետում և անում է դատողություններ։